Այսօր կեսգիշերին մոտ խոշոր ավտովթար է տեղի ունեցել Երևանի Ռուբինյանց փողոցի դեպի Ավան եւ Նոր Նորք տանող կամուրջի սկզբնամասում։ Իրար են բախվել ՎԱԶ 2102 եւ BMW մագնիշի մեքենաները, ինչի արդյունքում ՎԱԶ 2102-ի մեջ հրդեհ է բռնկվել։ Այդ պահին մեքենայի մեջ գտնվող 3 ուղևորների կյանքը չի հաջողվել փրկել, իսկ BMW-ի վարորդը մարմնական վնասվածքներ է ստացել։ Դեպքի վայրեն ժամանել հրշեջ ծառայության, շտաբ օգնության եւ ճանապարհային ոստիկանության մեքենաները։ Նշենք, որ Ռուբինյանց փողոցի այդ հատվածում արդեն մի քանի ամիս իրականացվում են խողովակների ապամոնտաժման աշխատանքներ եւ ներկայում փողոցի միջնամասում գտնվող մի զգալի շերտ ասֆալտապատված չէ, ինչն էլ բացասական ազդեցություն է ունենում երթևեկության վրա։